Այսօր մեր եկեղեցին գիշարագ է այդ անունները, որոնք ամիջական գաբ ունեցան Տեր Հիսուս Քրիստոսի, ինչպես գյանքի օրերու, այնպես էլ մահվանե հետո, իրենց մասնակցությամբ, զարայությամբ և հավատքով. Հիշենք այդ անունները. Ունգյանոսը այդ հարյուրաբետն էր, որը խաչի մոտ կանգնած գեհեդևեր իրադարձություններուն. Երբ տեսավ բադահած երկրաշարժն ու արհավիրքները, հավատաց, վախցավ ու ուսավ, արդարև աստուծո որդին էր. Այսօր կհիշարագվի նաև Հովսեփ աստվածահոր անունը, որը բագած դեր ու նշանակություն չունեցավ Հիսուսի գյանքի մեջ, սորվեցնելով անոր մասնակիտություն և Սուրբ գրքերը ըստ հրեական սովորության. Հովսեփ արեմատացին, այն մեծահարուստ հրեան է, որը աշակերտած էր Հիսուսին, նա էր, որ Նիկոդիմոսի հետ միասին գիչեցնեն խաչեն դիրոջ մարմինը և գտնեն քերեզմանի մեջ. Ավանդության մեջ գրված է, որ հայր Նիկոդիմոսը և Հովսեփ արեմատացին, երբ կփորձեին իջեցնել դիրոջ մարմինը, մեծ դժվարություն կունենան ցերքերուն և ոտքերուն մեխած կամերու պատճառով. Այստեղ էր, որ Հովսեփը գարդապերե բոլորիս կողմեն շատ սիրված աղոթքը երեքսրբյանը. Սուրբ Աստված, Սուրբ և Հզոր, Սուրբ և Ամահ, որ խաչեցար վասն մեր ողորմյա մեզ. Գսեն, Քրիստոսին խաչեն իջեցնելու ժամանակ, Հովսեփ արեմատացին չեր գրնարդպչիլ Հիսուսի մարմնին, գծնցվեր և գսկսեր երկել, Սուրբ Աստված, Սուրբ և Հզոր, Սուրբ և Անմահ, որ խաչեցար մեզի համար. Ուշագրավ է այն պաստը, որ խաչապայդի թիմած կանգնած, գսկսեր երկել և ամեն Սուրբ բարի հետ միասին, գինային Քրիստոսի ցերքերու կամերեն յուրաքանչյուրը, և վերջին Սուրբ բարին հետ գինար վերջին կամը, ու միայն այն ժամանակ կգարողանային Հիսուսի մարմինը իջեցնել։ Միայն այս աղոթք երկի շնորհիվ է Հովսեփ արեմատացի մոտ գստացվի դպչիլ Հիսուսի մարմինին։ Այս երկը մենք կգադարենք տարբեր արարողություններուն ժամանակ։ Ժամերկություններ, բսակ, Սուրբ պատարագ, ամեն անգամ ըստ դոնի պատկամի։ Հաջորդ անունները, որ կհիշարագվին այսօրվա ընթերցվածքի մեջ, Քրիստոսի համար սիրելի ընտանիքի մը անդամներն են. Ղազարոսը, Մարիամն ու Մարտան։ Քրիստոսի գործած հրաշքներեն մեկը, որն առանցնապես բարավորվեցավ անոր անունը, չարչարանքներեն առաջ, Ղազարոսի հարությունն էր։ Բետանիա քաղաքի մեջ Գաբրեր ընտանիքը, որուն անդամները Ղազարոսը և անոր քույրերը Մարտան ու Մարիամը, դիրոջ ուսմունքի հետևորդներն էին։ Հիսուսը շատ կսիրեր անոնց։ Անոնք ալ փոխադարձ չերմակին սիրով կապված էին փրկչին հետ։ Մարտան միշտ սիրով կսպասարվորեր սեղանը, իսկ Մարիամը կսիրեր նստիլ դիրոջ ոտքերում մոտ և ունգընթրել անոր խոսքերը։ Օրմը Ղազարոսը ձանր հիվանդացավ։ Իրենց եղբոր գյանքի համար դակնաբելով, քույրերը այդ մասին տեղեկացուցին Հիսուսին։ Նա պատասխանեց, այդ հիվանդությունը մահապեր չէ, այլ Աստուծո պարգի համար է, որպեսզի անով բարավորվի Աստուծո որդին։ Երկու օր անց Հիսուսը իր աշակերտներու հետ գնաց Բետանիա։ Ղազարոսը արդեն մահացած էր։ Մարտան, ընդառաջ ելելով Հիսուսին, ասավ. «Դեր, եթե այստեղ լայիր, եղբայրս պիտի չմեռներ. Բայց հիմա ալ գիտեմ, որ ինչ ալ խնդրես Աստուծմե, քեզի պիտի դա»։ Հիսուս անոր ասավ. «Քո եղբայրդ հարություն պիտի առնե»։
Մարտան պատասխանեց. Գիտեմ, որ հարության ժամանակ վերջին օրը հարություն գառնե։ Նա նկատի ուներ համընդհանուր հարությունը։ Մինչդեռ դերը գխոսեր ներգայի մասին։ Եվ նա ասավ. Ես իսկ եմ հարությունը և գյանքը։ Ով որ գհավադա ինձի, թեպետ և մերնի, պիտի ապրի։ Եվ քերեսման երթալով Հիսուսը պատվիրեց բանալ մուտքը։ Մարտան գվախնար, որ թիակը արդեն իսկ հոդած էր, քանի որ 4-րդ օրն էր, որ մահացած էր։ Այն ժամանակ Հիսուս բարձր ձայնով ահագեց ու հրամայեց. Ղազարոս, ոտքի ել և դուրս եկուր։ Եվ Ղազարոսը հարություն արավ։ Ղազարի հարության հրաշքը գադարեց շապատմը առաջ, նախքան իր խաչելությունը։ Ներգաներուն առավել հաշտեցնելու հարության քաղապարի հետ, որպեսզի իր աշակերտներն ալ պատկերացում կազմեն, թե ինչպես կպատահի մերելներու հարությունը։ Սակայն իրադարձություններեն բարձ գտարնա, որ Քրիստոսի չարչարանքները աշակերտներու հետ պատահած բոլոր փորձությունները նպաստեցին, որ աշակերտները իրենց միտքեն հանեն Ղազարոսի հարությունը և անհամբեր սպասեն իրենց վարդապետի հարությանը։ Անոնք սարսափի մեջ հավաքված էին, երբ որ գանայք հարության լուրը բերին։ Չնայած 3-րդ օրն էր, որ յուղաբեր գանայք խունգի պատրաստություն տեսան և կացին քերեսման ըստ սովորության դիրոջ մարմինը օձելու համար։ Նույնիսկ ճանապարհին կանհանգստանային, թե քերեսմանը, քարը, ով պիտի քլորե իրենց համար։ Յուղաբեր գանայք չէին հիշեր, որ 3-րդ օրը դերը հարություն պիտի առնե ըստ խոստման և գերթան օձելու իր մարմինը։ Բայց հագարակ աշակերտներուն և յուղաբեր գանանց, որոնք ամեն օր միասին եղած են Քրիստոսի հետ, քահանայապետներն ու փարիսեցիները հավաքվեցան Պիլատոսի մոտ խորհրդակցության։ Անոնք կհիշեին, որ Քրիստոս ասաց էր, որ 3 օրեն հարություն պիտի առնեմ։ Քրիստոսին մոլորեցնող անվանելով և վախնալով անոր հարութենեն, Պիլատոսեն քերեսմանի պահպանության համար զինվորներ կխնդրեն, որպեսզի այդ 3 օրը հսկեն քերեսմանը։ Պաստորեն գրոնական առաջնորդները ավելի շատ հավատացած էին ու վախցած, քան աշակերտները։ Եվ անոնք կացին քերեսմանի ապահովությանը հոգ տանելու համար և վեմը գնքեցին այնտեղ զինվորներ նշանակելով։ Զրբարդությամբ արտարին խաչը հանել դվին գրոնական առաջնորդները 3 օր սարսափի մեջ ապրեցան, հարության վախ իրենց սրդերուն, իսկ հարութենե հետո դարձյալ մեծ դրամ խոստանալով փորձեցին գեղձել հարության լուրը ասելով. «Գսեք, թե անոր աշակերտները գիշերով եկան քողցան մարմինը, երբ մենք բարգած էինք։ Իսկ երբ լուրը հասնի գուսակալին, մենք անոր գհաջեցնենք»։ Անոնք դրամ առնելով գադարեցին այնպես, ինչպես որ իրենց սովորեցուցած էին։ Այս զրույցը տարածված է հրյաներու մեջ մինչև այսօր։ Ճշմարտությունը դրամի ուժով գեղձիկ դարձնողների եղած են Հիսուսի ժամանակ, իրենց հետոալ և այժմ ալգան մեր օրերուն։ Մարդ արարածը իր աժան հեղինակությունը և իշխանությունը պահելու համար պատրաստ է գեղձել նույնիսկ Աստուծո վերաբերող լուրը։ Բայց Հիսուս Քրիստոս հարութենե հետո չայցելեց քահանաներուն մեկ բարձ պատճառով, որպեսի անոնք հանգարձամահ չլան իրենց վախեն։ Աշակերտները, որ այդքան գսիրեին իրենց վարդապետին, խուճապի մատնվեցան և վախցան, երբ լսեցին հարության լուրը։ Իսկ ինչ կպատահեր իրեն խաչողներու հետ, եթե հանգարձ անոնց դեմ հանդիման դուրս գար։ Մենք մեր մարդկային դրամապանությամբ հիմա կմտածենք,
որ լավ գլար, որ երթար անոնց մոտ հաշվի հարթարի համար։ Բայց մեր դերը միշտ հնարավորություն գուտա ինքնակնության և անդրադարձի, զղջման ու աբաշխարության, քանի որ իր աշխարհ քալու նպատակը այդ էր։ Այսօր մեզի համար քննության օր է, անդրադարձի օր է, հատկապես զղջման ու աբաշխարության օր է, քանի գաբրինք, դառնանք դեպի Աստված ամբողջությամբ։ Մահը վերջին քննությունն է բոլորիս համար, իսկ քննության անպատրաստ երթալ կարելի չէ։ Մնացեք սիրով ամեն օր ինքնակնությամբ, վերջին քնությանը պատրաստվելով։ Այսօրվա մեր հարցը. Համամիտես, որ այսօրալ դրամով ճշմարտությունը գեղձվի կամ գկիցկվի։ Աղոթենք միասին։ Ողորմիր դեր եկեղեցու առաջնորդներուն, հայրաբետներուն, վարդաբետներուն, երեցներուն, թբիրներուն և եկեղեցու ուխտի բոլոր մանուկներուն, որ ամեն ժամ կատարեն իրավունքը և արդարությունը, հովեն քո ժողովրդին, դկնեն նրանց հոգիների համար ասելով. Ահավասիկ ես և իմ մանուկները, որ դվեցիր ինձ։ Դեր Հիսուս Քրիստոս, ողորմիր գարիքավորներին ու նեղյալներին, վտանգվածներին ու դարագուսյալներին, որբևայրիներին ու հավատացյալ ընտանիքներին, ողջերին ու նինչեցյալներին և նրանց, որ ընձա են բերում եկեղեցուն, ողորմիր աղքատներին և գերագրողներին, ողորմածներին և երգյուղածներին, անդուններին ու հիվանդներին, նավորդներին ու ճամպորդներին, խոստովանողներին ու աբաշխարողներին, նաև անդարձ մեղավորներին, նրանց բերելով աբաշխարության ամեն։ Անգամ ևս ողջունեմ բոլոր ներկաները, Աստված օրհնե, պահե և պահպանե բոլորս, Լիլիթ Գրիգորյան ու Նեհովանեսյան, Արաքսիա Ասլանյան, Փարիս Համարացի, Սիլվա Գրիգորյան, Դիկրան Մխիթարյան, Ռոզանա Պետրոսյան, Նարեկ Նազ, Վիոլետ Իսայան, Իվետ Աբուլյան, Փարիկ Արուստ, կմաղթեմ բոլոր մեզի նոր միացողներուն, մեր ընտանիքին, մեր աղոթքի ընտանիքին, Իվետ Աբուլյանը գսե, քո խաչը թող մեզ աբավեն լինի Դեր Հիսուս, և որ երևաս հոր պարքով լուսավոր ամբերի մեջ, այն ժամանակ մենք չամաչենք քեզ հուսացողներս, այլ քո մեծ զորությամբ, ուրախությամբ, ուրախանանք քո առաջ կողմում, քո աջ կողմում, իբրև լույսի ու ցերեկի որդիներ։ Շնորհակալություն այս գեղեցիկ կոմենտին, այս գեղեցիկ աղոթքին համար։ Սիլվարդ Գրիգորյան, Սուրբ Աստված, Սուրբ Եվզոր, ողորմիա մեզ, Լիանա Գաբրիելյան, Մուրադ Մուրադյան, Ռուզանա, Բարի Լույս, Աստված օրհնե, Ռուզանա, Հասմիկ Ջուլհակյան, Պողոս Արաքյալը շատ ճիշտ ասաց, որ լավ է Հիսուս Քրիստոսի մեջ, ազատության մեջ լինենք, քան տես դրգության ծառայել, ուշքի եկեք, քանզի մենք շնորհքի դակ ենք, մեզ Հիսուս Քրիստոս Աստծո շնորված ազատությունն է պետք, աղոթենք չար ժամանակներ են հիմա, շատ ճիշտ է և դեղին է այս հարմարը, սիրելի Հասմիկ Ջուլհակյան, Նարինե Դատիերյան, Նարինա Վարդանյան, Աստվածօրհնե, Դիգին Վերժին Բողոսյան, Փարի Լույս և Աստվածօրհնե քեզ, Սուրբ Աստված, Սուրբ և Հզոր, Սուրբ և Անմա, որ խաչեցար վասն մեր ողորմիա մեզ, հուսամ որ կոմենտներում է ձամասնության գրցա ընդրադառնալ, անգամ ևս բարի հալուստ բոլոր մեզի նոր միացողներուն, Աստված օրհնե, պահե և պահպանե բոլորս, և միասնապար աղոթենք մեր հայրենիքի համար, մեր սահմաններու համար և մեր երկրի ապահովության համար։ Սուրբ խաչի վսաչ Հիսուս Քրիստոս, Հիսովավ պրգեսեզ մեզի մեղած, և գեցուս է շնորհիվ ողորմության իրո ամենագալ դեր Աստված մեր գեցո և ողորմյա,
Der vormia, der vormia, der vormia. Բահբանի չև հույս հավատացյալներուդ Քրիստոս մեր Աստվածը, բահե բահբանե եւ օրհնե զասկն հայոց, բահե բահբանե եւ օրհնե մեր սահմանները, բահե բահբանե եւ օրհնե մեր բանակը, բահե բահբանե եւ օրհնե մեր զինվորները, բահե բահբանե բոլորս քուսուր փխաչիթ հովանին դակ, բրգե ազատե երևելի եւ աներևույթ դշնամիներն, արժանիրը կողության փարավորելու քեզի հորդ, ես սուրբ հոգիդ հետ միասին, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն, բարի օր բոլոր անոնց, որոնց մոտ ցերեկ է, եւ բարի գիշեր բոլոր անոնց մոտ, որ գիշեր է, չմոռնակ կիսել մեր հանաբազորիա հացը, երդակ խաղաղությամբ եւ դեր Իսուս Քրիստոս, եղիցի ընդ ցեզ եւ ընդ մեզ, ընդ ամենեսյանս ամեն, մինչ վաղը, առավոտուն դեսնվելու հույսով գողջունեմ ցեզ բոլորը։